Այս հավատից մեզ ոչ ոք չի կարող խախտել, ոչ ռեշտակները եւ ոչ մարդիկ, ոչ սուրը եւ ոչ հուրը, ոչ ջուրը եւ ոչ էլ այլ դառն հարված։ Մենք ոչինչով ավելի լավը չենք մեր նախնիներից, որոնք այս հավատի համար դրին իրենց գույքն ու ստացվածքը եւ մարմինները։ Այսպես Խորվիրապի մոտ հայ հավատացյալներն ու հոգևորականներն ուխտեցին պաշտպանել հավատն ու հայրենիքը, ճղտական պատասխան տալով դավանափոխություն առաջարկող պարսից արքային։ Հայ ժողովուրդը դուրս եկավ թշնամու դեմ մահի մացյալ անմահությունը կարգախոսով։ 5-րդ դարում տեղի ունեցած պատերազմը Վարդան Մամիկոնյանի եւ նրա զորավարների անունով կոչվեց Վարդանանց պատերազմ։ Պատերազմում զոհված 1036 քաջորդիները դասվեցին հայոց սրբերի շարքը։ Կյանքի այդ փորձության, այդ դժվարին պահերին իրենք որոշում կայացրեցին լինել Աստծո հետ։ Այսինքն ազգի տերուտ իրականը կանգնել։ Մեր հոգին, մեր կամքը, մեր արիությունը թույլ է տվել, որ մենք պահպանենք մեր երկիրը եւ այսօր ցույց տանք աշխարհին, որ ով ենք մենք։ Իրենց կյանքի գնով պահել, պահպանել են այս ավատքը, մենք էլ այսօր այս լուսավոր դարաշրջանում, բայց միևնույն ժամանակ հարուստ մարտահրավերներով պետք է փորձենք ամուր եւ անխախտ պահել մեր հավատքը։ Սուրբ Վարդանաստոնին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պատարակ մատուցվեց ամենայն հայոց հայրապետի հանդիսապետությամբ։ Պատարակիչ քահանան Վարդան եպիսկոպոս Նավասարդյանն էր, նա խոսեց տոնի խորհրդի մասին։ Այդ պատերազմը, սիրելիներ, հոգու և մարմնի պատերազմ էր, հոգևոր արժեքների և նյութական արժեքների պատերազմ էր։ Այնտեղ քաջերը միայն չհերոսացան, նրանք սրբացան, որովհետև նրանք հավատացին, որ իրենց կյանքում գերագույն շահը հավերժության մեջ, երջանկության մեջ մեր Տեր Հիսուս Քրիստոս է։ Նրանք քայլեցին դեպի գիտակցված մահ, այս է քրիստոնեական կրոնի նկատմամբ նրանց մեծագույն սխրանքը, իր քարոզում ասած սրբազանը, նշելով, որ մենք այսօր իբրև պատվի, մշակույթի, եկեղեցու պաշտպանության մարտիկների հաջորդներ, նրանց գործը շարունակելու պարտականություն ունենք։ Քարոզի ավարտին պատարագիչ սրբազանը հայ եկեղեցու ուխտապահ հոգևոր դասի եւ հավատավոր ժողովրդի անունից շնորհավորեց Գարեգին II ամենայն հայոց հայրապետին անվանակոչության օրվա առիթով, մաղթելով, որ ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական գավազանը ծաղկի քաջագործ իրագործումներով։ Պատարագի ավարտին իջման Սուրբ Սեղանի առջև ամենայն հայոց կաթողիկոսի անվանակոչության տոնի առիթով կատարվեց հայրապետական մաղթանք։ Եկեղեցական դասն ու ժողովուրդը միասնական աղոթք բարձրացրեցին առաստված ամենայն հայոց կաթողիկոսության եւ Գարեգին II վեհապար հայրապետի արևշատության ու արգասավոր հովվապետության համար։ Անահիտ Դարփինյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։